Մենք ի սկզբանե խնդրեինք դրել, որ գյուղատնտեսության աջակցման և զարգացման ծրագրերը մեր դարձնենք ավելի ու ավելի արդյունավետ, և հայտնի է, որ մենք բովանդակային էական փոփոխություններ ենք կատարել գյուղատնտեսության աջակցման գործիքներում, և կարող եմ արձանագրել, որ 2020 թվականին մենք ընդամենը 2 ոլորտ ունենք, որտեղ աճ է գրանցվել, և այդ ոլորտներից մեկը գյուղատնտեսությունն է, և այս գործում կարծում եմ որոշակի դերակատարում ունի նաև այս ծրագիրը։ Օրինակ 2020 թվականի ընթացքում մենք լիզինգի ծրագրով ծախսվել է շուրջ 9 միլիարդ դրամ, 576 շահառուի կողմից ձեռք է բերվել 950 միավոր տեխնիկա, սա բավականին մեծ թիվ է Հայաստանի Հանրապետության համար, և 2019 թվականին էլ մենք շատ հաջող ավարտեցինք այս ծրագիրը, բայց 2019-ի համեմատ էական փոփոխություն տեղի ունեցավ։ Հիմա այս որոշմամբ մենք ինչ ենք անում։ Մենք ընդհանրապես լիզինգի ծրագիրը ինչի մասին է, որ գյուղատնտեսական տեխնիկա և ագրովերամշակման սարքավորումներ ձեռք բերելու պրոցեսում մենք աջակցություն ենք ցուցաբերում շահառուներին, և այդ աջակցությունը արտահայտվում է ինչով կոնկրետ։ Բարկերի տոկոսների սուբսիդավորման։ Լիզինգի տոկոսների սուբսիդավորման։ Բարկերի տոկոսների սուբսիդավորման, և նախկինում սահմանաչափեր վերին շեմ էր դրված 450 միլիոն դրամի տեխնիկայի չափով, 450 միլիոն դրամի շրջանակներում էր տեղավորվում, այսինքն 450 միլիոն դրամանոց գնումներին էինք մաքսիմում մենք այս ծրագրով աջակցում, հիմա մենք նշաձողը բարձրացնում ենք, դարձնում ենք միջև 1 միլիարդ դրամ, ինչը կարծում եմ շատ ճիշտ որոշում է, որպեսզի նախ աջակցենք նաև ավելի խոշոր տնտեսություններին, որովհետև փորձը ցույց է տալիս, որ խոշոր տնտեսություններն են, որ լոկոմոտիվի դեր են կատարում ոլորտի համար։ Այսքանը լիզինգի ծրագրի վերաբերյալ, եթե հարցեր չկան, մեր հաջորդ հարցն էլ է գյուղատնտեսությանը վերաբերվում, այնտեղ էլ մենք ասելիք կունենանք։ Համեցեք, պարոն Ավանդյան։ Դա ամեն դեպքում հենց հաջորդ հարցը այն հիմնական բովանդակության մասին ա լինելու, պարոն վարչապետ, ինչը հակաճգնաժամային ծրագրով նաև անդրադարձանք, երևի թե պարոն Քերոբյանը ներկայացնի, հետո քննարկենք։ Ուրեմն այս հարցը քվեարկենք ու շարունակենք, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։